երգ։ Զորավար կոմանդոսին, խոսք և երաժշտություն Վաչե Ավեյանի։ Երգը կատարվում է առաջին անգամ, երգում է Համլետ Գևորգյանը։ Հայոց աշխարհում նոր գարուն բացվեց, օտար ճանկերից Արցախն ազատվեց, աշխարհի տարբեր կողմերից եկած խիզախ հայերի պայքարն սկսվեց, Հայոց աշխարհում նոր գարուն բացվեց, օտար ճանկերից Արցախն ազատվեց, աշխարհի տարբեր կողմերից եկած Խիզախ հայերի պայքարն սկսվեց, պայքարը թեժ ու անհավասար, Շուշին պաշարված էր, ուրիշ ելք չկար, այդ ահեղ մարդուն հրով ու սրով հաղթեց կոմանդոսն իր քաջ ընկերներով, կոմանդոսն նրա Տեր Թադևոսյան, կոմանդոսն նրա համային հայության, հարգելով ոտքի անուն անանում հիշենք ամենքի, նրանք մինչև վերջ պայքար մղեցին ու Հայոց պարկին նորեջ գերտեցին, երեք մի վարկյան հարգանքով ոտքի անուն առանում հիշենք ամենքի, նրանք մինչև վերջ պայքար մղեցին